Զինված հարցակում Դալմագարդեն մոլում թալանել են հայտնի Զարա խանութը, ինչ իրավիճակ է։ Այսօր մարտի 6-ին դանակներով զինված դիմակավորված ավազակային հարցակում է տեղի ունեցել Երևանում ժամը 12:30-ի սահմաններում ոստիկանության Մալաթիայի բաժին ահազանգ է ստացվել, որ ժամը 10:00-ից 11:30-ն ընկած ժամանակահատվածում դանակներով և զենքի նմանվող առարկայով զինված բժշկական դիմակներով դիմակավորված երկու քաղաքացի մտել են Դալմագարդեն մոլ առևտրի կենտրոնում գործող հայտնի Զարա հագուստի սրահ, ինչպես դեպքի վայրից հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, ճիվաղները աշխատակցի հասցեին սպառնալիքներ են հնչեցրել ու դրատակ հափշտակել 2.5 միլիոն դրամ, ապա դիմել փախուստի։ Դեպքի վայրեն ժամանել ոստիկանության Երևան քաղաքի վարչության պետ Սևան Քոչարյանը, վարչության պետի օպերատիվ գծով տեղակալ Արթուր Զաքարյանը, նույն վարչության քրեական հետախուզության բաժնի պետ Հովանես Արիստակեսյանը, ժամանել է նաև ոստիկանության Մալաթիայի բաժնի օպերատիվ խումբը բաժնի պետ Անդրանիկ Մելոյանի գլխավորությամբ։ Տեղում աշխատում են ՀՀ ոստիկանության փորձաքրեագիտական վարչության փորձաքրեագետները։ Այս պահին դեպքի վայրի զննություն են կատարում Հայաստանի քնչական կոմիտեի, Երևան քաղաքի քնչական վարչության, Մալաթիայի քնչական բաժնի քննիչները, բաժնի պետ Ղազարյանի գլխավորությամբ։ Դեպքի վայրը ժամանել նաև Երևանի քնչական վարչության պետ Մհեր Վարդանյանը։ Փաստի արդիվ Մալաթիայի քնչական բաժնում ավազակային հարցակում կատարելու հատկանիշներով հարուցվել է քրեական գործ։ Ոստիկանությունն ու քնչական բաժինը ձեռնարկում են անհրաժեշտ օպերատիվ հետախուզական և քնչական համատեղ գործողություններ, հանցագործություն կատարած անձանց ինքնությունը պարզելու, նրանց և գողոնը հայտնաբերելու ուղղությամբ։ Որ հանկարծ բերանիցը թռցնում ես, ասում ես Ղարաբաղցի, ամբողջ ազգով քեզ թուրք են հանում, ասում են Վահան Մելիքյան։ Վահան Մելիքյանը գրում է, որ հանկարծ բերանիցը թռցնում ես, ասում ես Ղարաբաղցի, ամբողջ ազգով քեզ թուրք են հանում, ասում են տարբերություն է ստանում հայի եւ Ղարաբաղցու մեջ։ Այ մարդ, բա ոնց չդնեն, որ սա Հայաստանս ձերն է, ինչքան փողբերող բիզնես կա ձերն է, ինչքան բանկեր եւ ֆիրմային խանութներ կա ձերն է, ինչքան գործարաններ կա, եթե իհարկե թողել եք, ձերն է։ 4000 երեխու արյունը ձեզ համար է, 200 եւ ավելի գերին ձեզ համար է։ Հայաստանի Հանրապետության մարզերում մարդիկ դոմիկներում են ապրում, բայց ձեր Ստեփանակերտը Երևանից լավն է։ Ինքան եք հաբրգել, հիմա էլ ուզում եք Հայաստանի Հանրապետության իշխանությունը ձերը լինի, ասում եք, մենակ Քոչարյանը կարա այս երկիրը խելքի բերի, ի սեր Աստծո տարեք ձեր Քոչարյանին, Արցախում կարգեք թագավոր, ասում եք Հայաստանն իրա օրոք լավ էր, այդ նույն լավը ձեզ եմ մաղթում, տարեք Վանեցյան, Ծառուկյան, Մանուկյան, Մարուկյան, դրանք էլ մեր կողմից ձեզ որպես բոնուս, տարեք ապրեք իրարով ուրախ և երջանիկ, մենակ էս խեղճ ու կրակ Հայաստանը հանգիստ թողեք։ Ռուսաստանցիների մեծ հոսք է սկսել Հայաստան, ինչ է կատարվում։ Ուկրաինայի դեմ Ռուսաստանի սկսած պատերազմի պայմաններում բարդ վիճակում են հայտնվել Ռուսաստանի քաղաքացիները, նրանցից շատերն այժմ մտածում են երկրից ժամանակավոր կամ մշտական հեռանալու, բիզնեսը տեղափոխելու մասին։ Վերջին օրերին քաղաքացիները Երևանի փողոցներում մեծ թվով ռուսաստանցիների են նկատում։ Միայն մարտի 3-ին համաձայն Զվարթնոց օդանավակայանի կայքի Ռուսաստանի տարբեր քաղաքներից 19 չվերթ է իրականացվել Երևան։ Facebook-ում, Telegram-ում և այլ հարթակներում հարյուրավոր հարցումներ են հրապարակվում, թե ինչպես կարելի է ժամանել Երևան և տեղավորվել, տեղափոխել բիզնեսը, հաշիվ բացել բանկերում և այլն։ Կանոնավոր չվերթներից բացի արդեն չարտերային թռիչքներ են կազմակերպվում Facebook-յան հայտարարությունների միջոցով և տեղերը շատ արագ սպառվում են։ Ընդ որում, տոմսի գինը 100 000 ռուբլի է։ Ձեր ուշադրությանն ենք ներկայացնում այդ օրինակներից մեկը։ Այս Facebook-յան հայտարարության տակ տասնյակ մեկնաբանություններ կան, որոնցում մարդիկ տեղեր են ամրագրում իրենց ընտանիքների համար։ Շաբաթօրը կան չարտերային թռիչքներ Մոսկվայից Երևան, 180 տեղից կա 80 ազատ տեղ, ամենակիչը պետք է 50-ը դեռ գնվեն, գրեք ցանկության դեպքում։ Հայտարարության հրապարակումից 2 ժամ անց վաճառվել էր ևս 50 տեղ, քանի որ արևմտյան պատժամիջոցները մի կողմից, իսկ ռուսական ղեկավարության հակակայլերը մյուս կողմից խիստ բարդացրել են ՌԴ քաղաքացիների կյանքը, նրանք Հայաստան և միգուցե այլ երկրներ կարող են մեկնել մի շարք պատճառներով, դրանցից մեկը կարող է լինել արտարժույթ գնելը վերջին օրերին դրամի հանդեպ կտրուկ թանկացել է դոլարը։ Ռուսաստանցիների մի մասը փորձում է ազատվել ռուբլու խնայողություններից, հաշվի առնելով դոլարի նկատմամբ շեշտակի արժեզրկումը և սպասվող անորոշություններն ու վատատեսական կանխատեսումները։ Մի այլ մասը հնարավոր է փորձում է Հայաստանից դասավորել գործերը և իրականացնել նախատեսված կամ չնախատեսված ճանապարհորդություններ այլ երկրներ, քանի որ հիմա ռուսական ավիաընկերությունները խիստ սահմանափակումների տակ են։ Հայաստան ժամանողների մի մասն էլ փորձում է հաշիվ բացել հայաստանյան բանկերում, քանի որ ռուսական բանկերը նույնպես խիստ պատժամիջոցների տակ են։
Ըստ սոցցանցային գրառումների եւ հարցումների ռուսական շատ ընկերություններ հատկապես ՏՏ ոլորտից փորձում են գործունեության այլ վայրեր փնտրել եւ տարբերակներից մեկը Երևանն է։ Չի բացառվում նաեւ, որ շատերը փորձում են խուսափել հնարավոր մոբիլիզացիայից Ուկրաինայի եւ սպասվող այլ պատերազմներ ուղարկելու հեռանկարով։ Бажаю перемоги українські народи. Розпочну зі слів підтримки, які я чую від наших партнерів, від наших друзів. Дуже важливих слів. Слів підтримки, підкріплених конкретними кроками. Щодня і щоночі я розмовляю з лідерами багатьох держав, з лідерами бізнес-спільнот. Протягом усіх днів війни майже немає такої години, щоб Україна не чула, яку допомогу отримує. Вночі знов говорив про це з президентом Байденом. Я вдячний йому за рішучість, за підготовку ще нових рішень для українців та для європейців, ще нових санкцій проти агресії. А перед тим говорив з американськими конгресменами, сенаторами, більше 200 людей, дуже щирі, максимально зацікавлені в тому, щоб реально нам допомогти. Конкретні розмови, які примножують нашу впевненість. Бо на чиєму боці світ, той ніколи не впаде у темряві. Світ має силу, щоб закрити наше небо для російських ракет, для російських бойових літаків, гвинтокрилів. Якщо хтось все ще сумнівається, то Україні потрібні літаки. Насправді це просто, коли маєш волю, щоб зробити небо безпечним. Небо України, небо Європи. Говорив з прем'єр-міністром Австралії, і я вдячний австралійцям за моральну позицію по відношенню до російського експорту. Не повинно бути жодного порту, в якому держава-терорист може заробляти гроші. Прем'єр-міністри Албанії, Болгарії, Ізраїлю, підтримка для України. Надихаюча розмова з Ілоном Маском, з людиною, яка робить ракети для майбутнього, а не вбиває ракетами заради минулого. Ми говорили про те, як перемагати зараз, про те, як будемо працювати потім, після перемоги. Підтримка для України від глобального бізнесу, від лідерів найбільш передових компаній не менш важлива, ніж підтримка від провідних держав світу. Коли корпоративний світ з тобою і не боїться, ти маєш подвійний захист, потрійну зброю, ти маєш майбутнє. Українці, ми вже вибороли наше майбутнє, але ще боремось за наше сьогодні. Це дуже важливо. Воюємо за те, де пройде кордон між життям і рабством. І це не тільки наш вибір. Граждане Російської Федерації роблять точно такий же вибір прямо зараз. В ці дні, в ці часи, між життям і рабством. Сьогодні, завтра, в ближайшу неділю. Це час, коли ще можна побідити зло без невосполнимых потерь, когда за позицию грозят увольнением или автозаком, а не гулагом, материальными потерями, а не расстрелом. Не упустите эту возможность. Социальные сети, друзья, знакомые и незнакомые, коллеги и родственники вас должны услышать. Мы, украинцы, мы хотим мира. Граждане России, для вас эта борьба не только за мир в Украине, это борьба